Ծիրանի ծար Ջուրը հայի համար սրբազան է, ինչպես կրակը։ Իր բանջարանոցը, ծառերը կամ որդատունկերը ջրող այգեպանը մասնակից է դառնում մի ծիսակատարության, որը նրա համար խորունկ իմաստ ունի և տալիս է մեծ գոհունակություն։ Ֆրեզնոյի այգեպաններն իրենց զբոսախնջույքի համար գնում էին ոռոգման ջրանցքների գլուխը կամ Սան Խոակին գետի ու Քինգս գետի ափերը։ Պետք է ջուրը տեսնեին այնտեղ, ուր հոսանքն ամենից ավելի առատ է։ Պետք է ջրի մոտ լինեին։ Ամբողջ շաբաթվա ընթացքում ամեն մի ընտանիք գետ գնալու ծրագրեր էր կազմում։ Եվ կիրակի վաղ առավոտյան կամ եկեղեցուց անմիջապես հետո ընտանիքը նստում էր ձիակարգ կամ ավտոմեքենա և քշում դեպի գետ, ամբողջ օրն անցկացնելու ջուրը դիտելով, հոտոտելով, լսելով։ Գետ գնալը Հայաստան վերադառնալու կամ էլ երիտասարդության օրերին դառնալու և անդորի երկակի վիճակը, երեխաները պարում էին արագահոս ջուրը տեսնելով, վազում նետվում էին մեջը և լողում, ծերերը հենց նստում և իրենց գոյությունն էին վայելում մի այնպիսի տեղում, որ հիշեցնում էր իրենց սեփական երկիրը։ Ձմերուկուտելը նույնպես խոր իմաստ ունի հայերի համար։ Ձմերուկի հետ սպիտակ հաց և սպիտակ պանիր, սիրած ճաշ է ամռանը։ Յուրաքանչյուր հայկական սեղանի վրա մի սափոր ջուր կա միշտ։ Հայ մարդը միշտ իր գնահատականն է տալիս որևէ տեղի ջրի որակին։ Հայերի հենց Ֆրեզնոյում հաստատվելու պատճառներից մեկն այն էր, որ տեղի ջուրը ամենից ավելի նման էր Հայաստանի ջրի։ Ֆրեզնոյի շրջանում և փաստորեն ամբողջ Սան Խոակին հովտի մեծ մասում հողը բավական նման էր Հայաստանի հողին։ Կամ էլ գետ հիշեցնում էր Հայաստանի շատ շրջանների հողը, վստահաբար։ Այս հողում ծաղկում էին ծառերն ու որդատունկը, հատկապես Ծիրանի ծառը։ Հայկական ազնվագույն երգերից մեկը կոչվում է Ծիրանի ծառ։ Հայերը շուտով թթենի տնկեցին և ջրեցին, որովհետև թթենին մի ծառ է, որը գիտեին և սիրում էին Հայաստանում։ Տնկեցին նաև նռնենի, ձիթենի, նշենի և ընկուզենի։ Շատերը փորձեցին նաև պիստակենի աճեցնել, բայց պիստակենին չաճեց Կալիֆորնիայում։ Ցանեցին ձմերուկ, սեխ, չաման, ցանեցին սմբուկ, լոբի, վարունգ, դդում, լոլիկ, պղպեղ, ազատքեղ, անանուխ և տեսակ-տեսակ կանաչի։ Տնկեցին բոլոր տեսակի որդատունկերը և ացու-ացու ջուր տարան այս բոլորին, բահնի ձեռն առաջնորդելով և չափավորելով արվի հոսանքը։ Եթե ուզում եք տեսնել իսկապես բարեպաշտ մի մարդու, որ իր գործն է կատարում, գնացեք Ֆրեզնու և դիտեք իր ծառերը։ Որդատունկերն ու բանջարանոցը ջրող այգեպանին։ Կային նաև Ֆրեզնոյից ավելի լավ քաղաքներ, ուր կարելի էր ապրել, բայց Ֆրեզնոյում լավ ջուր կա, կար հայրենիքի ջուրը, և գնացին այնտեղ ապրելու։ Եվ բոլորը չէ, որ այգեպան էին։ Ես հիշում եմ դերասան Ոստիկանյանին Քինգս գետի ափին խնջույքի ժամանակ, 1918-ի ամռան մի կիրակի օր։ Նա գրեթե 80 տարեկան էր։ Մեկ ամիս առաջ նրան տեսել էի մի ներկայացման մեջ, որը չէի հասկացել, բայց խորապես ըմբոշխնել էի, և Ոստիկանյանը փառավոր էր այդ երեկո։ Ուրախություն էր լսել նրա հայերենը, լինի բեմից, լինի հենց խնջույքում։ Նա հայերի համար խաղացել էր աշխարի զանազան քաղաքներում, հաշված Փարիզը, Հռոմը, Բեռլինը, Լոնդոնը, Կալկաթան, Բոմբեյը, Կահիրեն, Կոնստանդնուպոլիսը, Բեյրութը, Բուենոս Այրեսը, Ռիոն և շատ ուրիշ քաղաքներ։ Խոսում էր լավ անգլերեն, սքանչելի ռուսերեն, ֆրանսերեն, գերմաներեն, իտալերեն։ Հիշում եմ նրան խոտի վրա նստած գետափին, հսկա միջինարի տակ, բարեկամների հետ զրուցելիս։ Նրանցից մեկը նկարների և արվեստի հազվագյուտ առևտրական էր, եկել էր Նյու Յորքից և Չինաստան ու Հնդկաստան էր գնում գործով։ Այս մարդն ուզեց իմանալ, թե ինչու Ոստիկանյանն աշխարի բոլոր տեղերից ընտրել էր Ֆրեզնոն, կյանքի վերջին տարիներն անցկացնելու։ Ոստիկանյանը նայեց նրան ու ժպտաց։ «Մի որսորդ», ասաց նա, «այնքան գեղեցիկ մի թռչուն բռնեց թակարդով, որ ասաց ինքն իրեն. «Մեղք կլիներ վերջ տալ այս արարածի կյանքին. կտանեմ տուն, մի սքանչելի վանդակ կշինեմ նրա համար, ուտելիք և ջուր կտամ»։
Եվ ամբողջ հոգով կսիրեմ նրան, որովհետև ուրիշ այսպիսի թռչուն չեմ տեսել։ Որսորդը թակարդից ազատեց թռչունին, շոյեց նրա փետուրները, քնքուշ ու սիրային խոսքեր ասաց նրան։ Տարավ տուն։ Մի տարի պահեց թռչունին, մի գեղեցիկ վանդակ շինեց թռչունի համար, դրեց նրան վանդակի մեջ, կուտ ջուր տվեց նրան։ Բայց մի երեկո, երբ տուն էր գալիս ու մոտենում վանդակին, լսում էր, որ թռչունը հառաչում է ու ասում. «Ախ, հայրենիք»։ Վերջապես որսորդն ասաց. «Թռչուն, ասա ինձ, որտեղ է այդ քո երկիրը, որի կարոտն ես քաշում այսպիսի վշտով»։ «Ցույց կտամ քեզ»,  ասաց թռչունը։ Որսորդը բացեց վանդակի դռնակը և թռչունը դուրս թռավ։ Թռչում էր թռչունը, որսորդն էլ գնում ետևից։ Մի ամբողջ ամիս, գիշեր ու ցերեկ թռչունը թռչում էր, որսորդն էլ գնում ետևից, անցնելով բոլոր տեսակի տեղերով։ Մինչև ի վերջո թռչունը հասավ մի այնպիսի ամայի, տոտ, չոր, ժայռոտ ու ամուլ տեղ, որ կարծես աշխարհի ծայրն էր։ Թռչունը վերջապես թառեց մի փոքր ու չոր ծառի վրա, որ ծածկված էր փշերով ու փոքր փխրուն տերևներով։ Եվ թռչունն ասաց որսորդին. «Այս է իմ երկիրը»։ Ոստիկանյանը ժպտաց Նյու Յորքից եկած մարդուն և ասաց. «Այ մարդ, սա Հայաստանը չէ միթե իսեր Աստծո, այս ջուրը, այս հողը, այս որդատուն կերը»։